երբ որ ինչ որ արխայական տուն, չգիտեմ, կործանվում է, մորթում են, վառում են ու երկու ամսական մի երեխա փրկվում է ինչ որ հրաշքով եւ ընկնում է մուրացկանների ձեռքը։ Եվ բնականա մեծանում է, մուրացկանները չեն ասում ինքը ով է եւ մուրացկանի կենցաղավարությամբ ապրում է։ Մենք հիմա շատ ենք նման այդ երեխուն, որին պետքա մեկը գա, ասի դու այսինչ արխայատոհմի զավակն ես, որ սենց-սենց բան է եղել ու դու հայտնվել ես այս պայմաններում։ Ես վստահ եմ անգամ տնտեսական, ֆինանսական ու չգիտեմ ինչ առումներով, էլ չասեմ դավանաբանական այդ ոգեղելության առումով։ Այդ մարդը եթե չհասնի, էլ չվերականգնի իր այդ հայրական այդ նախնիների փառքը, գոնե մուրացկանություն չի անի։ Այսինքն չի անի, ինչ մենք անում ենք մենք այս վերջի, չգիտեմ, 2000 տարի։ Այս